Shop Simulator։ Ծախելու ենք կենդանիներ եւ կենդանիների կերեր բան։ Հիմա կբացենք խանութը։ Այսօրվա վիդեոն քիչ կլինի։ Ես մի քիչ խաղացել եմ այս վիդեոն, մի քիչ խաղացել եմ այս խաղը ու հասկացել եմ ամեն ինչ։ Պետք է վաճառենք կենդանիներին, փող աշխատենք ու մեր խանութը մեծացնենք, սարքենք տենց կենդանիների կերի կամ կենդանիներ, լիքը կենդանիներ կա, կերեր կան, ամեն ինչ կա։ Ահա, 8 դոլարը տու։ Խնդրում եմ բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի հասնենք շուտ 50 բաժանորդի։ Եվ բաժանորդագրվեք իմ ալիքին։ Էս սա իմ առաջին վիդեոն է։ Ես առաջին անգամ եմ YouTube-ում վիդեո գցում ու բաժանորդագրվեք այս ալիքին, ես նպատակ ունեմ, որպեսզի հասնեմ 50, 100, հետո ավելի շատ բաժանորդներ։ Լայքեք և բաժանորդագրվեք։ Իսկ հիմա սպասարկենք մարդկանց։ Ին Ահա, 0, չէ, 0 պետք է չգրենք, մի րոպե, 9, 59 չէ, 9.01, ահա, 9 դոլար 1 ցենտ, քուրիկ ջան, արի քեզ հետ սպասարկենք, 45 դոլար և եկեք երկու հատ բան տանք, 50 տանք, էն մի ցենտը ոչինչ, իրան։ Դե, այսօրվա օրը չենք մինչև վերջ ավարտի, մի քիչ խաղանք ուղարկի։ Դուք էլ կոմենտներում գրեք ինչ խաղեր կուզենաք ես խաղամ ու գցեմ YouTube, ես կխաղամ անպայման, որը շատ լայք հավաքի, նա էլ կխաղամ ու կգցեմ YouTube։ Ու բաժանորդագրվեք իմ ալիքին, որպեսզի հասնենք շուտ 50 բաժանորդ։ 490 դոլար։ 20, 20, 20, 10 և 8 ու 64 ցենտ։ Եվ 64 ցենտը։ Եվ 1 ու 81։ Լավ առևտուր անում, 1118 դոլար 79 ցենտ փող ունենք։ Ճիշտ է, կենդանիներ երկու հատ ա մնացել, այնտեղ ամեն ինչ պրծել ա, մի քանի բան ա մնացել ընդամենը։ Դե ես, եթե ուզենաք այս խաղը շարունակեմ, մյուս վիդեոյին էլ։